Քարահարկ շենքի մեկ մուտքը քարերի կույտի վերածած պայթյունն ըստ նախնական վարկածի գազի արտահոսքից է եղել։ Գազի սպասարկում իրականացնող AEG Service ընկերության գլխավոր տնօրենը, սակայն, այս վարկածը քիչ հավանական է համարում։ Նախ վստահեցնում է, որ այդ շենքի տարածքում չկան ստոր գետնյա գազատարեր, իսկ կառույցի այդ հատվածի գազիֆիկացման խողովակներն արտաքին պատով են անցկացված եղել։ Տվյալ շենքի ներտնային սպասարկումը իրականացվել է հուլիս ամսին, որի ժամանակ տվյալ հատվածը, որ փլուզվել է, առաջի հարկում գազազրկված է երկարաժամկետ, գազ օգտագործել են 3 հարկի բաժանորդները, որտեղ ոչ մի խախտումներ չի արձանագրվել, ապօրինություններ չի եղել, ձայնանշանային անվտանգության համակարգերի անսարքություն չի եղել։ Գազի արտահոսքից պայթյուն է առաջանում այն դեպքում, երբ սենյակում կուտակվում է 5-15% բնական գազ, պարզաբանում է Արման Նալբանդյանը։ Սակայն կասկածելի է համարում, որ օգոստոսի տապին որևէ մեկը բաց չի թողնի սենյակի պատուհանի գոնե վերնափեղկը։ Կուտակման դեպքում ենթադրենք ձայնանշանային սարքը, եթե միացված լինի էլեկտրական սնուցումից, ապա անպայման իմպուլսներ կտար ավտոմատ անջատիչ կափույրին և փակեր գազի հոսքը դեպի բնակարան։ Արման Նալբանդյանի խոսքով սարքավորումներից որևէ մեկից աննշան գազի արտահոսքի դեպքում երբևէ նման կուտակումներ չեն լինում, բանն էլ պայթյունի չի հասնում։ Համար չեմ բացառում, ինչպես բաժանորդի ամփոփությունը, գազասարքերից օգտվելու անվտանգության կանոնները չպահպանելը։ Նաև դիտարկում եմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, դիտավորություն։ Ձայնազդանշանային առաջին սարքերը սկսեցին տեղադրել 12 տարի առաջ, վերջին տասնամյակի տվյալներն ամփոփելով ընկերության տնօրենը նշում է, որ նախկին 30% բաժանորդների փոխարեն արդեն մոտ 70%-ը մշտական միացրած են պահում ձայնային սարքերը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն էլ վերջին 2 տարվա պայթյունների վիճակագրությունն է ամփոփում։ Հայաստանի Հանրապետությունում 2019 թվականին գրանցվել է 25 պայթյունի դեպ, որից 14-ը բնակելի հատվածում և այդ 25 դեպքերից 15-ը գազի հետևանքով այդ պայթյունները գրանցվել։ Անցյալ տարի ունեցել ենք 3 զոհ, 4 վիրավոր։ Այս տարի ունեցել ենք 18 պայթյունի դեպք, որից 8-ը եղել է տարբեր շենք շինություններում, և այդ 18 դեպքերից 6-ը եղել է գազի հետևանքից գրանցված պայթյունները։ Այն աշխատակիցը ևս փաստում է պայթյունների մեծ մասը կապված է մարդկային գործոնի հետ։ AEG Service ընկերության գլխավոր տնօրենն էլ հորդորում է չտեղադրել ապօրինի սարքեր և պարտադիր միացրած պահել ձայնազդանշանային համակարգը։ Մուշեղի Սախանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։